Օրեր առաջ ՀՀԿ-ի Շիրակի մարզային կառույցի ղեկավարի պաշտոնը Գյումրիի քաղաքապետ Վարդան Ղուկասյանից փոխանցվեց Շիրակի մարզպետարանի թերևս ամենաերկար պաշտոնավարող պաշտոնյաներից մեկին, կրթության վարչության պետ Սահակ Մինասյանին։ Եվ ահա մամուլում լուրեր շրջանառվեցին, որ Շիրակի մարզպետ Աշոտ Գիզիրյանը շաբաթօրը Գյումրի այցելած ազգային ժողովի նախագահ ՀՀԿ փոխնախագահ Հովիկ Աբրահամյանի մոտ այսպես ասած բարեխոսել է, որ Սահակ Մինասյանը Գյումրիում դառնա քաղաքապետի ՀՀԿ-յական թեկնածուն։ Ցանկացած անձ, ցանկացած ընտրությունը առաջադրվելու համար, բացի կուսակցության աջակցությունից, նաև պետք է ունենա սեփական նախաձեռնություն։ Նման մտադրություն չեմ ունեցել, չունեմ։ Ես իմ աշխատանքը սիրում եմ, ես պետական ապարատի աշխատող եմ։ Նաև ասում եմ, որ դուք մարզպետ Գիզիրյանի համար, այսպես ասած, իր համար նախընտրելի թեկնածուն եք քաղաքապետի համար։ Ոչ մի անգամ մարզպետ Գիզիրյանի հետ, պարոն Գիզիրյանի հետ նման խոսակցություն չեմ ունեցել, նման խնդիր չի քննարկվել,